զեֆիր կա, այն բավականին ծանր եւ հաստ գործվածք է։ Պայուսակները սրանով լինում են բավականին ծանր, բայց եւ միաժամանակ բավականին գեղեցիկ։ Եւ հիմա մենք կսովորենք, թե ինչպես գործել զեֆիրկա։ Հիմա այսպես։ Այս հատվածում անում եմ անթել սյուն, այ այսպես։ Հետո հետ եմ, թել եմ վերցնում, հետ եմ գնում առաջին հատի մեջով, այ այսպես անց եմ կացնում, այսպես ձգում եմ, սրանք ուղղում եմ, որ համաչափ լինի։ Ընդհանուր մեր հատերի քանակը հելունի վրա պետք է լինի 9 հատ, սրանք վերցրած հատերն են, սրանք ներսում չեմ